ես Մեղրի բնակիչ եմ։ X պատերազմի ժամանակ եղել եմ կամավորական, եղել եմ մոբի հրամանատարներից մեկը։ Տեսնալով, որ անընդհատ նահանջ, անընդհատ դավաճանություն, այսօր ձերբակալվում են Սյունիքի մարզի այն ակտիվ տղաներին, որի ժողովուրդը հավատում է։ Նույն մոնթեների նորից ձերբակալվում են այն առաջնորդներին, որոնք որ կարող են լինի անպահեն, ձերբակալվում են այն տղաներին, այն քաղաքապետներին, որոնք որ հրամանատարություն են վերցրել ինքնապաշտպանության համար։ Ու չեն ուզում սանովանը։ Սանով ուզում են, հա, վերաստեն մեզ Սյունիքը։ Ուզում են մեր գենը վերաստեն, չի ստացվի։ Ու ասում ենք մենք, որ Նիկոլա Դավաճյանը։ Սյունիքը առաջին է մարդիկ, Նիկոլա Դավաճյանը մարդիկ, ու չի կմենցին, որ մենք Դավաճանների չեն ընդունում։ Ու մենք ավելի շատ վախենում ենք ոչ թե թուրքից, այլ թուրքանման հայերից։ Այսպես է պատճառը։ Ու ես նորից կոչ եմ անում, որ չգնան ձերբակալություններին, չձերբակալեն հրամանատար տղաներին, որտեղ նրանց են հավատում ժողովուրդը։ Այս պետությանը, այս կառավարությանը չեն հավատում։